երկրորդը աղանդավորության դեմ պայքարի արդյունավետության առումով։ Այս խնդրին անդրադառնալով նշեմ, որ պատմամշակութային հուշարձանների եւ աղանդավորության դեմ պայքարի թիվ 1 պարտավորություն ունեցող սուբյեկտը դա պետությունն է։ Եւ եթե պետությունը իր առջեւ դրված խնդիրը չի կատարում, ապա չի կարելի այդ առումով մեղադրել եկեղեցուն։ Ուղղակի բերեմ մի պարզ օրինակ։ Մեր հայոց պատմության վերջին 1700 տարիների ընթացքում վերցնենք աշխարհիկ իշխանությունների թողած ինչ-որ շինություն, որը գոյություն չունի, չգիտեմ, նրանց պալատներ, նստավայրեր եւ այլն, բայց մեր համաշխարհային քաղաքակրթության մաս հանդիսանալու ապացույցը մեր եկեղեցիներն են, մեր սրբավայրերն են, որոնք հայոց եկեղեցին աչքի լույսի պես պահպանել է։ Ունենք դարերից եկած կառույցներ, որոնք այսօր ապացուցում են մեր հայկական ինքնությունը։ Եւ հետեւաբար հենց սրանով էլ տեսնում ենք, որ եկեղեցին առավել քան բարձր մակարդակով իրականացնում է իր առջեւ դրված խնդիրները։ Ինչ վերաբերում է աղանդավորության դեմ պայքարին, այս առումով նշեմ, որ ցավոք սահմանադրությամբ ամրագրված հավատքի ազատության իրավունքը այնքան էլ ճիշտ չի մեկնաբանվում մեր օրերում։ Հավատքի ազատություն ամենևին չի նշանակում աղանդավորական կազմակերպությունների գոյություն, որովհետև սրբազան հայրերը, կարծում եմ, համաձայն կլինեն այս տեսակետի հետ, որ եկեղեցու, կրոնի հիմնական գործուղղությունը, գործառույթը դա մարդկանց եւ հասարակության մեջ բարեպաշտություն ձևավորելն է եւ Աստծու նմանակ մարդու կերտումն է։ Իսկ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու գործառույթների մեջ դրան ավելացել է նաև հայկական ինքնության պահպանության խնդիրը։ Եվ հետևաբար մենք խղճի ազատության եւ կրոնական կազմակերպությունների մասին օրենքում չունենք այս ամենը եւ ըստ էության կրոնական կազմակերպություն լինելու, դառնալու կամ գրանցվելու հիմքում պետք է օրենսդիրը դնի բարեպաշտություն ձևավորելու գործառույթը։ Եթե տվյալ խմբավորումը այդ նպատակը չի հետապնդում, ապա դա կրոնական կազմակերպություն դիտարկվել չի կարող։ Ինչու եմ ես այս օրինակը բերում, որ այսօր պետական, պետության չասենք, գործադիր իշխանության ղեկավարի արշավը հայոց եկեղեցու դեմ առավելապես նաև նախընտրական թոհուբոհի շրջանակներում նպատակ է հետապնդում հաճոյանալ հենց աղանդավորներին։ Եվ բնականաբար ինչու ոչ այդ ինտենսիվությամբ 18 թվականին, այլ այսօր, որովհետև 18 թվականից առ այսօր պետական կառույցների կողմից ակտիվ աշխատանք է տարվում հասարակությանը այլասերելու, հայոց ավանդական արժեքներից հեռացնելու եւ այսպես կոչված ազատական գաղափարներով տոգորելու, չգիտեմ, համասեռամոլությունից սկսած մնացած բոլոր հակամարդկային, հակաբարոյական երևույթներով։ Եւ գուցեև մտածել են, որ արդեն հասարակությունը ընդունել է այդ հակաբարոյական արժեքահամակարգը եւ կարող է իրենց աջակից լինել եկեղեցու դեմ պայքարում։ Բայց ինչպես տեսնում ենք, մեր հայ հասարակությունը այս առումով ըստ իս բավականին գտնվում է միաբան, համակարծիք դերում եւ անհրաժեշտության դեպքում կարծում եմ, որ կարող է միանգամայն արագ օպերատիվ կերպով համախմբվել Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու շուրջը եւ իշխանություններին ցույց տալ իրենց տեղը։ Ինչի համար եմ ասում, որովհետեւ իշխանությունը դա ժամանակավոր երևույթ է, տարբեր գործիչներ գնում եւ գալիս են, իսկ եկեղեցին ինքը հարատև երևույթ է, անգամ այն պարագայում, երբ որ չի լինում պետականությունը։ Եվ ձեր ուշադրությունն ու համբերությունը չչարաշահելու համար, որպես ավելի հեռանկարային լուծում, ինչի համար եմ ասում, որովհետև արդիական է նաև իշխանությունների կողմից առաջ քաշած նոր սահմանադրություն ընդունելու այս գաղափարը, եւ կարծում եմ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունը ունի նոր սահմանադրություն ընդունելու անհրաժեշտություն, բայց ոչ թե իհարկե իշխանությունների առաջարկած ձևաչափով կամ ոչ թե նրա համար, որ գործող սահմանադրությունը որակական առումներով իրեն չի արդարացնում, այլ անհրաժեշտ է հայեցակարգային նոր մոտեցմամբ, այսինքն համահայկական սահմանադրություն, սահմանադրություն, որը կլինի համայն հայության համար։ Իսկ համահայկական նոր սահմանադրության շրջանակներում նաև հնարավորություն կարող է ընձեռվել նաև ոտնձգություններից պաշտպանել նաև մեր եկեղեցական այն թեմերը, որոնք այսօր տեսնում ենք և Երուսաղեմում, և տարբեր վայրերում ոտնձգության են ենթարկում, և պետք է հենց պետության վրա պարտականություն դնել, ինչպես երկրի ներսում, այնպես էլ դրա տարածքից դուրս, եթե լինի համահայկական այդ պետության գաղափարը, իրականացնել Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու պաշտպանությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Այվազյան։ Տեղեկացնեմ, որ զեկույցներն ավարտվեցին, բայց մենք ունենք 5 նաև մեր գործընկերների համառոտ